Անջատողականության խնդիրը Իրանի ատրպատական նահանգում սա այն նաև Հայաստանի համար կարևոր հետաքրքրություն ներկայացնող հարցերից է, նախ առաջին հերթին, որ Իրանի հետ մենք ունենք շատ լավ ռազմավարական նշանակության հարաբերություններ, եւ երկրորդը, որ անմիջականորեն կապվում է Հայաստանի եւ Ադրբեջանի հակամարտության հետ, եւ շատ հաճախ ադրբեջանական կողմից շահարկվում է այս հարցերը եւ Իրանի թյուրքախոս բնակչության շրջանում որոշ այսպես խմբավորումներ են գործում Թուրքիայի եւ Ադրբեջանի ուղղակի եւ անուղղակի աջակցությամբ, որոնց գործողությունները հետաքրքիր է ուղղված են ոչ միայն այսպես Հայաստանի հայկական պետությունների դեմ, այլ նաև Իրանի պետականության դեմ։ Նախ առաջինը անդրադառնանք այդ անջատողականությանը։ Իրական խնդիր է դա Իրանի այս թյուրքախոս նահանգների ատրպատականի համար, թե ոչ։ Այսքան բազմաթիվ հոդվածներ են գրվում, այսքան քարոզչական նյութեր եւ խոսվում է եւ արևմտյան աղբյուրներում եւ ադրբեջանական թուրքականության կա այդ վտանգը Իրանում, թե ոչ։ Իհարկե ամբողջությամբ բացառել, որ Իրանի թյուրքախոս նահանգներին անջատողականության վտանգը չի սպառնում, դա սխալ է։ Բայց մյուս կողմից այն գնահատականները եւ այն կանխատեսումները, հիմնավորումները, որոնք որ այս խնդրի վերաբերյալ արկային, դրանք այդքան էլ չեն համապատասխանում իրականությանը, որովհետև նախ թվաքանակի հետ կապված եւ մյուսը իրանցիների, իրանախոս մյուս ժողովուրդների, ընդհանուր Իրանի հասարակության մեջ եւ առավել եւս Իրանի թյուրքախոս այս բնակչության մեջ չկա այդ մեծամասնության մեջ անջատողականության այդ ձգտումը։ Այլ բան է, որ քարոզչական դաշտում երբեմն շատ փոքր իրադարձություններ ավելի մեծ հնչեղություն են ստանում եւ դա բնականաբար իր խնդիրները ունենում է։ Կան մի շարք խմբեր, որոնք որ շուրջ 20 տարի է արդեն Իրանի տարածքում այսպես կոչված պանթյուրքիստական խմբերը, որոնք որ գործում են եւ ժամանակ առ ժամանակ բարձրացնում են օրինակ իրենց մայրենի լեզվով թյուրքերենով խոսելու հնարավորությունը, իբր Իրանի իշխանությունները նրանց զրկել են այդ հնարավորությունից եւ այլն, այնինչ հակառակ պատկերն է, առավել եւս Իրանի նախագահ Հասան Ռոհանիի կառավարման շրջանում, որը փոխեց այդ թյուրքախոսների նկատմամբ քաղաքականությունը եւ այժմ Թավրիզի համալսարանում թյուրքերենի եւ գրականության ամբիոն կա եւ շատ զարմանալիորեն այն 25 միլիոն թվականակը, որը որ հնչեցվում է իբր կա Իրանի տարածքում եւ իբր նրանք պահանջում են, զրկված են իրենց մայրենի լեզվով կրթություն ստանալու հնարավորությունից, այնինչ ուսումնասիրելով այդ դիմորդների ցանկությունները եւ այն ստատիստիկան, որը որ կա այդ բաժնում ընդունվելու, բավական քիչ է, մինչեւ 100-200 դիմորդներ։ Հետեւաբար սա եւս ցույց է տալիս, որ այդ արհեստական է այդ խնդրի ուռճացումը։ Մյուս կողմից մի շարք քայլեր են ձեռնարկվել Իրանի իշխանությունների կողմից, որոնք որ ոչ թե հակազդեցության են առաջացնում այդ թյուրքախոսների մոտ, այլ ընդհակառակ, այսինքն այն խնդիրները, օրինակ դրանցից մեկը լեզվի հարցների, մյուսը օրինակ թյուրքերեն լեզվով լրատվամիջոց ունենալու, ընդհանուր պատմություն ուսումնասիրելու եւ այլ հարցերի հետ կապված, դրանք Իրանի իշխանությունները փորձում են բավարարել, որպեսզի առավել եւս հատկապես դրսից շահարկման առիթ չդառնա։ Սա ընդհանուր այս անջատողականության խնդիրների վերաբերյալ իհարկե ժամանակ առ ժամանակ ոչ մտածված քայլերի արդյունքում շատ հաճախ այս թյուրքականության, թյուրքախոսների շրջանում բողոքի ալիք է բարձրանում։ Դրանցից մեկը տեղի էր ունեցել տարիներ առաջ Իրան օրաթերթում, երբ որ հոդված էր հրապարակվել, որը որ այսպես վիրավորել էր նրանց այսպես ինքնությունը, վերջերս եւս այդ հումորային հաղորդումների մեկի ժամանակ Իրանի պետական հեռուստատեսությամբ հաղորդաշարի շրջանակներում սա ժամանակ առ ժամանակ այսպիսի միջադեպերը բողոքի ցույցեր են առաջացնում թյուրքախոսները եւ արդարացի, որոնք որ ուղղակիորեն իրենց ինքնությանն են վիրավորում, բայց դա այդ հաղորդաշարների կամ հոդվածների մեջ միտումնավոր չի եղել, պարզապես նրանից այդ եզրակացությանն են հանգել, բայց մյուս կողմից թյուրքախոսների մոտ
Այդ համախմբման նաև ինչ-որ գործընթաց ամեն դեպքում նկատվում է, որը շատ հաճախ Իրանի իշխանությունների անվտանգության ուժերի համար շատ բարդ է այս խնդիրը կառավարել, որովհետև եթե գնան կտրուկ միջոցների կամ ինչ-որ մի գործընթաց արգելվի, ապա դա հակազդեցության կառաջանա եւ ի սկզբանե կհակասի Իրանի իշխանությունների սահմանադրության հռչակած այն դրույթներին, բայց մյուս կողմից էլ այսպես ազատություն տալ եւ նրանց բոլոր այդ պահանջները բավարարելով Իրանը իր երկրի ներսում խնդիրներ է ունենում, որը շատ հաճախ նաեւ իր պետականությանն է սպառնում։ Մի օրինակ, որը նաեւ առնչվում է մեզ հայերին, Հայաստանի ֆուտբոլի հավաքականի ֆուտբոլիստներից Վարազդատ Հարոյանը հրավիրվել է խաղալու Թավրիզի տրակտոր այդ ֆուտբոլային ակումբում, որը Իրանի լավագույն ֆուտբոլային ակումբներից մեկն է եւ ի դեպ շատ հաճախ հենց այդ ֆուտբոլային հավաքների ժամանակ են այդ այսպես կոչված պանթյուրքիստական խմբերը բողոքի ալիքներ բարձրացնում, պլակատներ պարզում, անջատողականության վերաբերյալ իրենց պահանջներն ներկայացնում, սա այն լավագույն հարթակներից մեկն է, որոնք որ կարողանում են իրականացնել։ Եվ անդրադառնալով Հարոյանի այդ հետ կապված միջադեպին, այդ տրակտոր ֆուտբոլային ակումբի նախագահը այս խմբավորումների ճնշմամբ, թե ինչու է հայը եկել մեր թյուրքախոսների Թավրիզի ակումբում խաղում, եւ նա ստիպված այդ ճնշմանը չդիմացավ եւ նա չեղյալ համարեց Վարազդատ Հարոյանի հետ ունեցած պայմանագիրը, ինչը եւ հիմնավորեց, որ ինքը եկել է ատրպատական Թավրիզ, որպիսի այդ ֆուտբոլային նաև ակումբի շուրջ միավորի թյուրքախոս բնակչությանը, այնինչ հայ մարզիկի ներկայությունը այդ ֆուտբոլային ակումբում կարող է խաթարել թյուրքախոսների միասնականությունը, ինչը Իրանի պետական պաշտոնյաների, падգամավորների կողմից այսպես քննադատության արժանացավ այդ ֆուտբոլային ակումբի նախագահի այդ վարվելակի, նշելով, որ դա այսպես շովինիստական մի քայլ էր եւ դա հակասում է Իրանի Իսլամական Հանրապետության սահմանադրությանը։ Սա այն միջադեպերից կամ օրինակներից մեկն է, որը որ ցույց է տալիս Իրանի այս իշխանությունների շատ բարդ իրավիճակը նման խնդրի։ Նույն խնդրին մենք օրինակ առնչվեցինք ապրիլյան քարոզիա պատերազմի ընթացքում, երբ որոշ թյուրքախոս падգամավորներ, որոնք որ ընտրվել էին այդ Ատրպատական նահանգից թյուրքախոս քաղաքներից, նրանք ստիպված էին տեղի թյուրքախոս բնակչության պահանջները բավարարելու համար շատ հաճախ ադրբեջանամետ եւ հակահայկական հայտարարություններ հնչեցնելու, որպիսի Ադրբեջանը չփորձի շահարկել այդ հարցը, թե ինչու է Իրանը, իսլամական Իրանը, շիայական Իրանը, որը որ հայտարարում է Ադրբեջանի հետ նույն կրոնն ունի, եղբայրական ժողովուրդ են եւ այլն, եւ այդ դեպքում Հայաստանին, եթե չասենք աջակցություն, ապա չեզոք նույնիսկ դիրքորոշումը այս խմբերի մոտ խնդիր է առաջացնում եւ դրա համար շատ հաճախ մենք այդ խնդրին առնչվում ենք, այնինչ իրականում բարեբախտաբար իրական քաղաքականության մեջ թեև հայտարարությունների ռետորաբանության մակարդակում դա այլ կերպ է դրսևորվում, բայց իրականում բարեբախտաբար գործընթացները այլ ուղով են ընթանում։ Նման նաև միջադեպի մենք ականատես եղանք վարչապետ Նիկոլ Փաշինյանի Իրան կատարած այցի ժամանակ, երբ որ Արարատ ակումբում հայ համայնքի կողմից պարզվեց Արցախը Հայաստանը եւ վերջ այդ կարգախոսով պլակատը, դրան ի պատասխան եւս բողոքի ցույցեր տեղի ունեցան թյուրքախոս նահանգներում, ի դեպ շուրջ 30 հոգի էլ ձերբակալվեց այդ ցույցերի ժամանակ, եւս որոշ падգամավորներ նրանց հանգստացնելու համար այսպես քննադատեցին հայ համայնքի կողմից այդ գործը։ Սա ընդհանուր է, այսպես եթե ընդհանրացնելու լինենք գործընթացը, ապա եթե համեմատենք արաբների, քրդերի, քրդախոս նահանգներում, արաբախոս նահանգներում, շրջաններում անջատողականության վտանգը համեմատելով այսպես Ատրպատականի հետ, իհարկե Ատրպատականը անմիջական սահման լինելով Հայաստանին, առաջին հերթին մեզ է հետաքրքրում, դրա համար մեր ուշադրության կենտրոնում է, բայց այստեղ օրինակ զինված բախումներ, բարեբախտաբար ահաբեկչական գործողություններ այդ տարածքներում տեղի չեն ունենում։ Հետևաբար մեծ հաշվով եթե ամփոփելու լինենք, դա վերահսկվում է Իրանի իշխանությունների կողմից, անվտանգության ուժերի կողմից, եւ եթե համեմատենք
նախորդ նախագահ Ահմադինեժադի եւ գործող նախագահ Հասան Ռոհանիի կառավարման շրջանում, այդ թուրքախոսների շրջանում գործունեություն, ապա վերջին տարիներին բավական վերահսկելի է։